ես միշտ ասել եմ, որ ես երբեք նպատակ չեմ ունեցել հոգևորական դառնալու, երբեք։ Բա ինչպես է ստացվել։ Այդպես Աստված երևի այդ ճանապարհը ինքը իր ձեռքով գծեց եւ տարավ դեպի այնտեղ, եւ հոգևորական դառնալուց պատճառը դա էլ շատ հետաքրքիր է, որովհետեւ հարցադրումներ են եղել ինձ համար։ Հարցադրումներ են եղել մեր հայրերի, մեր ժառանգության, մեր նախնիների, ինչու են իրենք քրիստոնյա եղել առաջինը եւ ինչու են իրենք հոգևորական դարձել։ Օրինակ, Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, Սուրբ Ներսես Շնորհալին։ Եւ երբ իմ մեծ հայրերը այդ ճանապարհով են գնացել եւ ճշմարտությունը ճանաչելու ճանապարհով եւ ճշմարտությունը փոխանցելու ճանապարհով, ես ուղղակիորեն այլ հնարավորություն ինձ համար չտեսա ծառայության, եւ Աստված էլ իր ձեռքով իր ճանապարհը հարթում է յուրաքանչյուրի համար։ Ուզում եմ հավատալ, որ եւ այդպես եմ ուխտը, մեր ուխտի մեջ գտնվելուն այդպես եմ ասել, որ եթե ես վատը լինեմ, դա օրինակ կլինի, ինչպիսին պետք է չլինել։ Եւ եթե ես լավը լինեմ, թող որ Աստծու փառքի եւ մեր ժողովրդի շահեկանության համար լինի դա, որովհետեւ այլ բան չկա մեզ համար, այլ արժեք գոյություն չունի։